որ իմանում են կինը զբաղվում է խաչքարագործությամբ, միանգամից արձագանքը լինում է, «Վաո, բայց ոնց ես կարողանում, դժվար չի, բարդ չի», բայց ես միշտ այդ հարցին պատասխանում եմ, որ ես հնագետ եմ ու հնագիտությունն էլ է բարդ։ Ձերքի այդ ցավը սովորեցի, նույնիսկ այդ մի քանի անգամ մուրճով մատին խփելը սովորեցի, նույնիսկ կարող խփեի, ուշադրություն չդարձնեի, շարունակեի աշխատել։ Զբաղվել եմ ուսումնառության տարիներին համալսարանում միջնադարյան գերեզմանական կոթողներով, որի մասն է նաև ինչ-որ մի հատվածում խաչքարը, ու արդեն իմ մեջ հետաքրքրությունն է ձևավորվում խաչքարի հանդեպ։ Հետագայում արդեն որ ծանոթացել եմ Արտակ Համբարձումյանի հետ, իբրև իր արվեստանոցում ենք խաչքար արտ, մոտս ցանկություն առաջացավ տեղում տեսնել խաչքարի քանդակման պրոցեսը, թե ոնց է ինքը քարից վերածվում խաչքարի։ Սկսեցի շուշուտ գալ արդեն արվեստանոց, տեսնել պրոցեսը, հասկանալ, թե ինչ սկզբունքով, ինչ հիմքերով, ինչ մտքերով, ոնց է ստեղծվում ընդհանրապես։ Իրանը վերածնունդ է։ Միավորել ենք Ջուղայի հայտնի խաչքարերի դպրոցը և Արևմտյան Հայաստանի Անի դպրոցը, այսինքն կարող ենք գլոբալ անվանենք խաչքարագործության մեջ։ Կրկնօրինակեցինք համապատասխան նախշերը քարի կտրվածքով, ու այսօրվա դասական խաչքարը տվեց երկուսի միացումից։ Ես ներդաշնակության հասա ինքս իմ հետ, իմ մտքերի հետ, իմ ցանկությունների հետ, իմ կարողությունների հետ, ու ինչ-որտեղ երևի ինքնավստահություն։ Այլ այլ ներդաշնակության հիմքերից է, որ ես ինքնավստահություն ձեռք բերեցի ավելի շատ։ Զգում եմ նախշին, մտքերով քարին ու սկսում եմ երգել։ Քանդակելու ընթացքում չեմ մտածում, թե ինքը որտեղ է դրվելու, ես դրա դիմաց ինչ եմ ստանալու։ Պատրաստ կլինի, ես իրան կնայեմ, ինքը իմ համար արդեն իսկ մեծագույն հաճույք է։ Thank you.